ձեզ Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը հարկանկի դուրս մատուցեց Սամուել Ղարաբեդյանին։ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանի հանդիպումը հայկյան միաբանության հետ։ Ֆրանսացի ջիհադականները Իդլիբի մեջ նկարահանվել են սուրիական փանակի թեմ ընթացող ընդհանուրման ժամանակ։ Եվրամիության խորհուրդը Հունաստանի վահանչով արտահերտնից կանցել է Իդլիբի հարցով։ Սուրիական հոբ համագարկերը ոչնչացուցեր են թրկական 6 ԱԹՍ։ Նարեկացի արվեստի միությունը կարպետագործության և գավագործության դասընթացներ կկազմակերպե։ Մխիթարյան միաբանության մեջ գտնվող թուրը 5000 տարեկան է։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը վարչապետ Կարնիկ Սարգսյանի գլխավորությամբ հարկանկի դուրս մատուցեց ազգային խորհրդի հիմնադիրներն 1 Սամուել Ղարաբեդյանի հոգեհանգիստին։ Հիշեցնենք, որ փետրվարի 27-ին Գյանքեն հերացավ հայ անվանի հուշարձանակետ, բատմապան, փանահավաք, հայկական ճարտարապետությունը ուսումնասիրող հիմնադրամի Երևանյան գրասենյակի նախակահ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի համահիմնադիր Սամուել Ղարաբեդյանը։ Սույն թվականի փետրվարի 23-ին Քուրմ Ղազար Սարգսյանի հրավերով դեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանի հանդիպումը հայկյան միաբանության հետ։ Հանդիպմանը սկիզբը նախագահը համարոտ ներկայացուց իր գենսակրությունը, թրվակներ Արցախյան ազատամարտեն, ինչպես նաև Արևմտյան Հայաստանի կառավարության ստեղծման պատմությունը։ Այս տարվա ընթացքին նախադեսվող հարաճիգա անելիքները այնուհետև պատասխանեց հայկյան միաբանության հարցերուն։ Հանդիպման մասնակիցները պայմանավորվեցան համատեղ աշխատանքներ իրականացնել Արևմտյան Հայաստանի ազգապրակչության շրջանին հայկյան մշակույթը տարածելու նպատակով, ինչը պիտի նպաստե հայ-ազգային զարթոնքին։ Հանդիպումները կթարնան շարունակական։ Ֆրանս 24-ը բացառիկ նկարներ հրապարակել է, ուր գերեվին ֆրանսացի ահապեգիչներու մասնակցությունը Սուրիո Իդլիբ քաղաքին մեջ տեղի ունեցած ընդհանրումին ժամանակ կառավարական զորքերուն թեմ։ Փետրվարի 28-ին հրապարակված տեսանյութերով իթիվս այլոց գերեվին քնթացիրմը և խրամադի մեջ ինքնաձիգով քանի մարդ։ Անոնսմե ոմանք կգրեն հագապամպուշտային զրահ և կխոսին ֆրանսերեն։ Անոնք ի հայտ եկել են 2013 թվականին։ Զեկույցի հեղինակ այդ մարդկանց մասին Ֆրանս 24-ի դրամատրերը շատ ավելի մանրամասներ։ Ըստ անոր, անոնք արդեն քանի մդարի է մասնագից են ռազմական գործողություններուն։ Անոնք այնտեղ են 2013 թվականին ի վեր, սա արդեն բավական ժամանակ է։ Անոնք քանի մդասնյակ մարդ են, ովքեր հիմնած են դժվարամաճելի ճամփարմը թուրք-սուրիական սահմանին և այդ ժամանակին ի վեր գործերու են։ Անոնք մասնակցած են քանի մարտերով, որոնց մի ամենանշանավորը հայկական քեսապ քաղաքի ճակատամարտն էր, որ դեղի ունեցավ ջիհադական աբստամբներ ու կողմը 2014-ին Թուրքիո և Իդլիբի սահմաններուն վրա, կմեկնաբանե Ֆրանս 24-ի լրագրող Ուասիմ Նասրը։ Լրագրողի խոսքով անոնց շարքին է Սուրիո մեջ ֆրանսացի ամենամեծ զորակոչող Օմար Օմսենը, ով ինքը բերած է հաջորդականությամբ երևցող անհատներ։ Նախագահ Արմեն Աբրահամյանը արդեն 2014 թվականի մարտի 21-ին թադաբարդած է ֆրանսացի և այլ ջիհադականներու հարձակումը հայկական քեսապ քաղաքին վրա, բայց այս ցուցմունքներու հետ արիերեսելով այն խնդրեց, որ ֆրանսան հաշիվ դա հայ բնակչության ու Արևմտյան Հայաստանի կառավարության, ֆրանսացի ջիհադականներու իրական մասնակցության արդիվ հայկական քեսապ քաղաքի գրավման, անոր ոչնչացման ու մարդկային գորուսներու համար, որոնք պատճառված են բռնագրավման 3 ամիսներու ընթացքին։ Եվրամիության խորհուրդը առաջիկա օրերուն Իդլիբի հարցով արտահերտնից կանցել է արտաքին գործոստնախարարներու մակարդակով, որ գումարվի Հունաստանի խնդրանքով։ Այսօր մասին գահայտնել Ter.am-ը՝ վկայակոչելով Եվրամիության արտաքին հարաբերությունների և անվտանգության քաղաքականության հարցերով քերակույն ներկայացուցիչ Ժոզեֆ Բորելին։ Հարաճիգա շապատ արտաքին գործոստնախարարներու մակարդակով Եվրամիության խորհրդի արտահերտնից կգումարեմ քննարկելու համար Իդլիբի մեջ ստեղծված իրավիճակը, այդալ Հունաստանի արտաքին գործոստնախարարի առաջարկով հայտարարել է Բորելը։ Հունաստանը վերջին օրերուն փախվել է Թուրքիայեն եկող սուրիացի փախստականներու հոսքին, որոնք սահմանի մոտ կհասցնեն թրքական փոխադրամիջոցները։ Սուրիական հոբ համակարգերուն հաջողել է ոչնչացնել Թուրքիա օդուժի 6 հարվածային անօթաչու թրչող սարկ Իդլիբի անվտանգության կոդի 7-ային տարածքին, ուր անոնք հարցագեր են կառավարական բանակի հենագետերուն վրա աջակցելով ահապեգիչներուն, գահայտնել Սուրիո պաշտպանության նախարարության աղբյուրը։ 3 թրկական զինված ստորաբաժանումները խոցեր էին 2 սուրիական Սու-24 գործանիչներ, որ մեր ետք Ռուսաստանի Տաշնության պաշտպանության նախարարությունը հայտնեց, որ Սուրիո օդային տարածքին այլևս չեր աշխավորեր թրկական օդուժի անվտանգությունը ու Սուրիո օդային տարածքը խախտած որևէ սարք խոցվելու է։ Շուշին Արեգացի արվեստի միության գարույցեն ներս երեխաներու և պատանիներու համար անվճար հիմքերով պիտի իրականացվին գարպետագործության և գավագործության դասընթացներ։ Այսօր մասին Արցախ պրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ ասել են Արեգացի արվեստի միության համակարգող Անիկա Վլանյանը։
Անոր խոսքով ծրագիրը կյանքի կգոցվի միության ու հրայր եւ Աննա Հովնանյան հիմնադրամի համագործակցությամբ։ Դասընթացները պիտի մեկնարկեն ապրիլի 1-ին եւ կկայացվին շաբթական 2 անգամ։ Մխիթարյան միապանության թանգարանի մեջ պահվող թուրը դարիներ շարունակ ցուցադրվել է միջնադարյան զենքերու շարքին, սակայն մանրակրկիտ հետազոտությունը ցույց տվել է, որ այդ իրը մոտ 5000 դարեկան է։ Ինչպես կգրի Daily Mail-ը, անգբավի Վենետիկի հայկական Մխիթարյան միապանության Սուրբ Ղազար գղզին մեջ ՄԹԱ-3-րդ հազարամյակին հայկական Լեռնաշխարհի Արևմտյան Հայաստանի տարածքին պատրաստված հազվագյուտ ցուրը ցուցադրվել է միջնադարյան զենքերու սրահին մեջ։ Թուրին ուշադրություն դարձված է Վենետիկի Գաֆոսկարի համասարանի պատմաբան Վիտորիա Դալ Արմելինան, որ մասնակցած է միջին արևելքեն գտնված հնագույն թուրերու ուսումնասիրության մեջ։ Ճիշտալ վճռերը որոշելու թուրի դարիքը բարձվել է, որ ան նման հնագույն զենքերուն, որոնք գտնվել են Արսլան Թեփեի մեջ Մալատիայեն ոչերու։ Այդ թույլ դվեր է եզրակացնելու, որ թուրը գոպվեր է մոտ 3000 թվականին։ Բացի այդ, Սուրբ Ղազարի Մենաստանին մեջ բաղվող թուրը գդարբերվի այդ տարածքեն հայտնաբերված մյուս զենքերեն, քանի որ անոր վրա զարդարանքներ, քրություններ, առանձնահատկություններ չգան։ Զենքը գոպված է Մգնթեղյան բրոնզով։ Նախքան բրոնզի լայն տարածումը ստանալը, հաջախ զենքեր կպատրաստեին այս համացուլվածքով։ Թուրը դրաբիզոնեն իր հետ Վենետիկ Ֆերերը, հայտնի հայ բանաստեղծ և գիտնական Ղևոնդ Ալիշանը 19-րդ դարու ավարտին։ Այսօր մասին առանձնակրված է զենքի ուղեկցող թուղթին մեջ։ Այժմ կշարունակվին այս իրի հետագա ուսումնասիրությունները, որում պատմությունը ինչ-որ քախնիկով մբարորված է։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանա։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Սուսաննա Սիրադեղյան «Սասնօրորոցային ստեղծագործություն»։ Օրորոցին ամուշքուն գա գրկանոցի Աստղն քելամ քնուգա է մեկի կաստված քսի պահե։ Դեսահոլովական պողջական դարպերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական կայքեչ են։ Մնացեք խաղաղությամբ։